Բարև ձեզ հարազատներս, այսօր կարևորագույն թեմաներից մեկի մասին եմ խոսելու, ազգային նշանակություն ունեցող թեմաներից, ընտանեկան բռնության մասին։ Ցավոք սրտի ընտանեկան բռնությունից, որ խոսում ենք, սա հայկական միջավայրում ընդունված բան չէ, քանի որ երևի դժվար է գտնել ընտանիք, որտեղ բռնություն չկա։ Ցավով եմ սա ասում։ Ու այսօր այս տեսահոլովակով փորձելու եմ պատմել ինչ է ընտանեկան բռնությունը ու ինչ հետևանքների կարող է բերել ու հնարավոր է արդյոք դրա բուժել թե ոչ։ Հիշեցնեմ, որ ես մանկաբարձ գինեկոլոգ, բժշկական գիտությունների տեխնացու, 21 տարի աշխատել եմ Մոսկվայի առաջատար կլինիկաներում, արդեն 2 տարի ինչ աշխատում եմ մեր երկրում։ Ընտանեկան բռնություն ասելիս շատերը հասկանում են, որ ամուսինը կնոջ ծեծեց, խփեց, սպանեց, դանակահարեց, բայց ընտանեկան բռնությունը մեծ է, քան այդ, ու դա էլ ասեմ, ոչ միայն տղամարդիկ են բռնություն կատարում ընտանիքում կնոջ հանդեպ, կան ընտանիքներ, որ կինն է բռնանում տղամարդուն, կան, գիտեք, միասեռ ընտանիքներ մեր երկրում նույնպես, որտեղ զույգերից մեկը բռնանում է մյուսին։ Ես պատմելու եմ այն ընտանիքների մասին, որտեղ տղամարդն է բռնանում կնոջը։ Նույնը կարելի է արդեն հասկանալ հակառակ սեռի նկատմամբ նույն պահվածքը, մեխանիզմները, ինչպես բուժվել սրանից, հնարավոր է արդյոք թե ոչ։ Ուրեմն, բռնությունը կարող է լինել էմոցիոնալ բռնություն, օրինակ նվաստացումը, կնոջը անընդհատ նվաստացնի, ասի դու դեբիլ ես, դու գեշ ես, դու չաղ ես, դու ոչ մի բանի պիտանի չես։ Սա էմոցիոնալ բռնություն է։ Ֆիզիկական բռնությունը նա չէ, որ միայն որ տղամարդը կնոջը ծեծում է, խփում է, հրում է, կծում է, կա նաև ֆիզիկական բռնություն, երբ որ խոսակցական ֆիզիկական բռնություն, երբ որ ասում սպառնում է, երբ որ ես քեզ կսպանեմ, ես քեզ կդանակահարեմ, ես քեզ կմորթեմ, երբ որ իր խոսքը կնոջ մոտ վախ է առաջացնում իր օրգանիզմի մարմնի նկատմամբ, տագնապ է առաջացնում։ Երբ որ տղամարդը կնոջ փակում, դուրը փակում է, դուրս է գալիս, դա բանտարկություն է, ֆիզիկական բռնություն է։ Ֆինանսական բռնություն կա, երբ որ տղամարդը ինքն է որոշում, որ ընտանիքի գումարը միայն ինքը կարող է ծախսել, միայն ինքը գիտի ոնց ճիշտ ծախսել, իսկ ինքը ինչպես ինչ որ ծախսում է, վատնում է, սխալ է, դեբիլ է, ֆինանսական, եւ դե սեռական բռնությունը արդեն երևի հասկանում ենք, որ ինչն է։ Համատարած է հայկական ընտանիքներում, երևի որ ուզենանք գտնենք մի ընտանիք, որտեղ ոչ մի տեսակի բռնություն չկա, այդ դրանց պետք է երևի 10 հատ եթե գտնենք, շատ լավ թիվ կլինի։ Համատարած է, ու ինչ հետևանքներ է բերում ընտանեկան բռնությունը։ Ընտանեկան բռնությունը բերում է կնոջ նվաստացմանը, վախերի, տագնապների, դեպրեսիաների, անհուսության, որ հույսը կոտրվում է կնոջ մոտ, տարբեր տեսակի հիվանդություններ, ինչի եմ ես մանկաբարձ գինեկոլոգ խոսում ընտանեկան բռնությունից, դրա մասին պիտի խոսեն հոգեբանները, հոգեբուժները, ոստիկանները եւ այլն, ինչի եմ ես խոսում մանկաբարձ գինեկոլոգ, քանի որ իմ բուժարուները մեծ մասի հիվանդությունների պատճառը չգիտենք, էլ դեպրեսիա, տագնապ, շաքարախտ, զարկերակային ճնշման բարձրացում, երեխաների մոտ ինչ հետևանքներ է սա բերում, եթե ուզեմ մինչև առավոտ կարող եմ պատմել։ Երեխաների մոտ, երեխաները շատ ժամանակ այդ բռնացողները երեխաներին չեն ծեծում, 50% մոտավորապես ծեծում են, երեխաները այս բռնության տեսարանները, որ տեսնում են, իրենց մոտ առաջինը վախ է, որ իրանց էլ կարան տենց նվաստացնեն, ծեծեն, խփեն, սպանեն, եթե մամային են անում, ուրեմն իրանց էլ կարան անեն, մաման մեծ է, իրանց էլ կարան անեն։ Երկրորդը երեխան ուզում է պաշտպանել իր մորը, քանի որ մեծ կապ կա երեխայի ու մոր միջև, ու հասկանում է, որ ինքը փոքր է, ուժ չունի, գործիքներ չունի, հորդեմ, ու իրեն շատ վատ է զգում, որ չի կարողացել մորը պաշտպանել։ Դրանից երեխաների մոտ տարբեր տիպի հիվանդություններ, տագնապներ, դեպրեսիաներ, հետո կարող ագրեսիաներ լինեն եւ այլն, տարբեր տիպի հիվանդությունների զարգացում։ Էլ չեմ ասում վաղաժամ ծննդաբերությունները, հաշմանդամ երեխաների հետ շփվում եմ, վաղաժամ ծննդաբերություն, օրինակ 28 շաբաթականում երեխան ծնվեց, հաշմանդամ է, մեծ հավանականություն է, որ հաշմանդամ է լինելու, պատճառը ո՞րն է, ընտանեկան բռնությունը։ Փոքր քաշով ծնված երեխաների պատճառներից մեկը ո՞րն է, ընտանեկան բռնությունը։
Մեր երկրի խնդիրը նա է, որ մենք չենք ընդունում այդ բանը, որ մեր ընտանիքներում կա ընտանեկան բռնություն, որը մեծ լուրջ հետևանքներ է ունենում կնոջ օրգանիզմի վրա, երեխաների առողջության վրա, ընդհանուր երկրի զարգացմանը, որ երկրում կինը չկարողանա աճի, իրան նվաստացնեն, հույսը կտրվի, չուզի, աճի, զարգանա, ինքնասպանությունների 25%-ը զարգացած երկրների վիճակագրությամբ կանանց 25% ինքնասպանությունների պատճառը ընտանեկան բռնությունն են։ Որ կինը հավատացել է, որ ինքը ոչ մի բանի պիտանի չի, իրոք իրավունք չունի ապրելու արժանի չի։ Դրա համար ինչ ելք է մնում ինքնասպանությունից բացի։ Էլի զարգացած երկրների վիճակագրությամբ 15-ից 44 տարեկան կանանց, ովքեր դիմում են շտապօգնություն վիրաբուժի, մեծ մասը դա ընտանեկան բռնության հետևանքներով է, ավելի շատ քան ավտովթարներից, ուրիշ տրավմաներից եւ այլն։ Ինչու է տղամարդը այդպես իրեն պահում։ Այսպեսի մի գիրք կա, այդ գրքի անունը հեղինակին կտեղադրեմ անպայման, շատ հնարավոր, շատ մաչելի է, դա ասեմ, գնելը, պատվիրել եմ, որ բերեն, շատ մաչելի է։ Ինչու է տղամարդը այդպես անում, ուրեմն հոգեբանները տարբեր կարծիքներ են հայտնում, ինչու է տղամարդը այսպես իրեն պահում։ Բացատրություններից մեկը նա է, որ չի աճել այս տղամարդը, մանուկ է մնացել։ Դե մենք ինչքան ունենք մեր երկրում մանուկ մնացած տղամարդիկ, ուրեմն տղամարդը պատկերացնում է կնոջը մոր տեղն է դնում, որ փոքր ժամանակ մայրը իրան ուտացրել է, խմացրել է, տաք շորեր է հագցրել, մայրը մտել է ինքը երջանկացել է, բավարարվածություն է զգացել էմոցիոնալ եւ այլն, այդ բան, այդ ամեն ինչը պահանջում է, որ կինը պիտի անի, կինը պարտավոր է, կինը ստրուկ է, այդ մարդու գիտակցությունը նա է, որ այս կինը իրն է, իր ստրուկն է, ինքը ինչ ուզի պիտի անի, սեռական հաճույքները պիտի բավարարի, ուտելիքը պիտի տա, ճաշը պիտի տա, հագուստը պիտի լինի, էմոցիոնալ ինքն էլ պետք է մտնի այդ կնոջը տնա ու երջանկանա, ինքն է մտնում, չի երջանկանում։ Քանի որ ինքը արդեն մանուկ չի, մեծահասակը, որ արդեն բոյովանում ես, դու ինքդ պիտի կարողանաս քեզ երջանկացնես, քեզ շրջապատը չպիտի երջանկացնի։ Երջանկանալու համար տարբեր տեսահոլովակներ եմ նկարահանել, որ մարդ ինքը պիտի իրեն երջանկացնի։ Մարդը երջանկանում է իր ստեղծագործություններով, իր աճով։ Դա հոգևոր աճ կլինի, մարմնի աճ կլինի, ֆիզիկական աճ կլինի, մտքի աճ կլինի, զարգացեք, կրթվեք, աճեք ու դրա հետևանքով կան լավ շրջապատ ունեն, դրանով են երջանկանում, ճգնավորները գրում են անապատում, ոչ մի բան չունեն, ուտելիք չունեն, հագնելիք չունեն, միայն Աստծով երջանկանում են, դուք ես լի ու բոլ աշխարհում չեք կարողանում երջանկանալ, կինը պիտի ձեզ երջանկացնի, կինը ուրիշ առաքելություն ունի։ Սա շատ կարևոր է։ Մի խոսքով այս տղամարդը չի աճել, կնոջից ամեն ինչ պահանջում է, իր ստրուկն է։ Եթե են սկզբնական շրջանում դեռ պիտի ամուսնանան, որ ասում է սիլիբիլի ժամանակն է դեռ հարաբերությունները լավից վատից հավասար են, ապա ամուսնությունից հետո արդեն ինքը իշխող դեր է զբաղեցնում, անընդհատ նվաստացնում կնոջը, որ արդեն ես այստեղ եմ, դու այդտեղ ես, դու քո բախտը շատ բերել է, որ դու իմ կինն ես, դու ոչ մի բանի պիտանի չես, միայն ես գիտեմ մեր երեխաներին ինչա պետք, միայն ես գիտեմ գումարը ծախսելու ձևը, ոչ մի բանի, չաղ ես, գեշ ես, դեբիլ ես, անընդունակ ես, մանավանդ եթե կինն էլ ինչ-որ մի հոգեկան հիվանդած, ինչ-որ մի բարեկամ բան ուներ, ով չունի։ Դա օգտագործվելու է ի վնաս կնոջ, անընդհատ, որ դուք սաղ հոգեկան հիվանդներ եք, իմ բախտը չբերեց։ Ու սա այդ տղամարդը համոզված է ասում, համոզված, ինքը համոզված է դրանով, որ ինքը ստրկատեր է, որ սա իրն է, պիտի բավարարի իր բոլոր պահանջները ու ինքը դրանից չի երջանկանում ու շատ զարմանում է, որ չի երջանկանում։ Ինչ խնդիր է սա պարունակում, որ բոլորս մտածում ենք, թե դա մեր հետ չի կարա լինի։ Մեծ մասս, ովքեր որ դրա մեջ չեն, այդ բռնության մեջ չեն, առաջի բանը որ կինն է մեղավոր, որ այդպիսի, ուրեմն սա պիտի հասկանանք բոլորս, որ սա կնոջ խնդիրը չի, սա բոլոր կանայք կարող են այդ նույն իրավիճակում գտնվել, սա տղամարդու խնդիրն է։
Ուրեմն կանայք ինչու են իրենց նվաստացած զգում, ուրեմն շատ հետաքրքիր է, որ կանայք այդքան ֆիզիկական վնասվածքների չեն իրենց վազգում, ինչքան այդ հոգևոր տրավմաներին, այդ նվաստացումից, որ իրանք ոչ մի բանի ունակ չեն, պիտանի չեն։ Կինը պիտի հասկանա, որ սա իր խնդիրը չի։ Սա առաջի բանը, որ կնոջը կարող ենք հասկացնել, բացատրել, որ սա քո խնդիրը չի։ Օրինակ, ես ամուսնացած եմ, ես մի բաժակ գցեցի, ջարդեցի, ես ամուսնուս ամենասիրած բաժակն էր, իր սիրելի տատիկներ նվիրել, ջարդվեց այդ բաժակը։ Ինչ եղավ, բարկացավ։ Շատ մարդ կարա բարկանա դրանից, ես կարող եմ բարկանամ, եթե իմ սիրած տատիկի բաժակը գցեն ջարդեն։ Ես բարկացրեցի այդ մարդուն, բայց այդ մարդը, որ ինձ հայհոյում է, նվաստացնում է, խոսքով կլինի, ֆինանսներով կլինի, բանտարկելով կլինի, ֆիզիկական կլինի, հարվածներով եւ այլն, սա արդեն իր ընտրությունն է, իր կամովի ընտրությունն է, որ ինքը ընտրում է այսպես վարվել։ Սա ես չեմ, դու չես ստիպել իրան, որ ինքը այդպես վարվի։ Սա իր ընտրությունն է, այս մարդը այսպես է ընտրել իր կյանքը ապրելու։ Ու շատ քիչ մարդ է փոխվում դրանից։ Շատ քիչ մարդ, որ ովքեր կարող են փոխվել, այն մարդիկ, ովքեր անգիտակցաբար են անում, քանի որ ընտանիքներում են տեսել, պապիկն է այդպես վարվել, եղբայրներն են, հայրն է վարվել եւ այլն, այդ մարդիկ կարող են մի օր լսեն, ասեն, այս բժշկուհին էս ճիշտ բան ասեց, ուրեմն փաստորեն սխալ եմ ապրել։ Քանի մարդ կարա տենց լինի։ Շատ քիչ։ Շատ քիչ մարդ կարա փոխվի։ Դրա համար էքսպերտները այս հարցերում ասում են, ինչ խորհուրդ են տալիս կնոջը, որ թողը փախի։ Փախի, քանի որ տուժում ես, սա նրա համար չեմ ես տեսահոլովակը նկարահանում, որ ընտանիքները քանդեն, ընտանիքները արդեն քանդված են, այս որ պատմեցի ես ամեն ինչը որտեղ է ունեմ, սա արդեն քանդված ընտանիք է, երկիրը չկառուցող ընտանիք է, երկիրը գետնին հազեց, լավ ասֆալտ ուղի կարել ենք, որ լավ թափով հետ գնանք, իրար հետ, ազգովի հետ գնանք, հետ ենք զարգանում։ Առաջ չի կարա գնա, որովհետև առաջ գնալու համար պիտի երկուսն էլ զարգանան ընտանիքում։ Երկուսն էլ կինը հնարավորություն ունենա աճելու, կրթվելու, սպորտով զբաղվելու, շփվելու։ Եթե այս ամեն ինչը բանտարկված անված, որ դու շուն ես, ստրուկ ես, դու ոչ մի բանի պիտանի չես, չի զարգանալու երկիրը։ Դե մենակ տղամարդը ինչ կարա անի անել այդ այսպիսի տղամարդը, բռնացող տղամարդը, ոչ մի բան, իրանք արդեն ֆինանսական իմիջիալոց շատ դեպքերում այդ տղամարդիկ շատ լավ համբավ ունեն դրսում։ Շատ լավ, իրանք դրսից արտաքինից լավ ընկերներ կարող են լինել, լավ աշխատողներ կարող են լինել, ֆինանսապես ապահոված լինել։ Շատ ժամանակ այդ տղամարդու շրջապատից գալիս են այդ կնոջը ասում են ինչքան է բախտդ բերել այս տղամարդու հետ ես։ Պատկերացնում եք։ Դրա մեր ասելուց շատ զգուշ եղեք մեր երկրում։ Ու դա իրեն գործիք է, ինքը դրսում իրան պահում է, որ իրան այդպես գովան բան, որ ինքը իշխան է, ու գա ասի, որ դու մենակ դու ես, որ ինչ չես գնահատում, դու դեբիլ ես, դու ին բախտս չի բերել, այ սաղ ինձ սիրում են, այս դու ինչ որ ես ինչ արեցի, որ դու սենց բան արեցի, մի հատ քեզ խփեցի, մի հատ սենց հայոյեցի, ինչ որ այս բան։ Դրա համար այդ էքսպերտները խորհուրդ են տալիս կնոջը օրագիր վարել, որ հասկանա, որովհետև կինը իրոք էս շատ խափուսիկ է, ինքը ուրեմն օրագիր վարեց, որ ինչ եղավ, ուրեմն կանանց պրոբլեմներից մեկը նա է, որ իրանք առավոտից երկու մտածում են ոնց անել, որ ինքը չբարկանա։ Այս մարդը բարկանում է, հիմա էքսպերտների առաջի խորհուրդը նա է, որ քիչ մտածեք, իր հիմնական ցանկությունը նա է, որ դու առավոտից երկուն իրանով տարված լինես, իր մասին մտածես, որովհետև ինքը ինչի համար է սա անում, որ քեզ համոզի, որ դու առանց իրա չես կարողանալու ապրես։ Անհնար է, որ քո բախտը բերել է, որ դու սենց ամուսին ունես, սենց ֆինանսներ բերում, սենց էս ամեն ինչ անում, ինքը կարող է պատերազմի շքանշաններով էլ լինի։ Ամեն ինչ կարա լինի։ Բայց սա թույլ չի տալիս որևէ անձի նկատմամբ այդպես սա թույլ տղամարդու կեցվածքի։ Թույլ տղա չի հաճել, ես արդեն ասեցի մանուկ է։ Թույլ տղամարդը կանցով լի է մեր երկիրը։ Սա միանշանակ։ Արդեն ասել եմ, այն տղամարդը, որ առավոտը կուրծքը չի ծեծում, չի ասում, սա քաղաքականացնելու եմ, բայց սա քաղաքականությունը որտեղ է մեր։ Այն տղամարդը, որ առավոտը վեր չգնում, կուրծքը չի ծեծում, ասում Արցախ չունենք, իմ պատճառով Արցախ չկա, որտեղ 30 տարի այդ Արցախը արյունով իմ աչքի առաջ պահեցին, հիմա ես եմ տերը այդ Արցախի ու չկա Արցախը։ Ու քնելուց առաջ չի ասում Հիսուս Քրիստոս գետինը բացի ինձ տար, որովհետև ես Արցախը կորցրեցի, արդեն
շեղյալ է, ինքը չկա այս երկրի համար։ Նույնն էլ ընտանիքում, եթե տղամարդը այսպիսի իրավիճակ է ստեղծում, չկա այս ընտանիքը չկա արդեն, զարգացում չկա, այս երկրի համար օգտակար ընտանիք չի դա արդեն։ Ուրեմն ինչ խորհուրդ է տալիս կնոջը, որ չմտածել նրա համար։ Ուրեմն դուք չեք մեղա, առաջի բանը որ պիտի հասկանաք, որ ձեր մեղքով չի, բոլոր կանայք կարան ձեր տեղը լինեն։ Սա շատ կարևոր է։ Որ ձեր մեղքով չի, որ ինքը այդպես է իրեն պահում։ Սա իր ընտրությունն է, կամովի ինքնաընտրություն անում, ու մեր երկիրը լի է անպատասխանատու տղամարդկանցով, որ անընդհատ ասում է, որ դու ես մեղավոր։ Նախկիններն են մեղավոր, ռուսներն են, ընտանիքում նույն բանն է, դրսում միայն դրսում չի լինում։ Սա ընտանիքում նույն։ Դու ինձ բարկացրեցիր, որ ես քեզ խփեցի։ Դու ես մեղավորը, դու դեբիլ ես, դու գեշ ես, դու ես մեղավորը, որ ես այսենց կեցված դրսևորեցի, որ ես բռնացա։ Անպատասխանատու տղամարդկանց աշխարհ է։ Ամբողջությամբ է, բայց քանի որ մենք քիչ ենք ու մեր երկրում սա համատարած է, ու սա օգտագործում են այդ գլոբալիստեն թե ինչ են, որ բերեն իբր թե մեզ դեմոկրատիա, բերեն, հասցնեն, ես քեզ դեմոկրատիան ինչի մենք չունենք, քանի որ դուք դի ընդհանրապես գիրք կարդայիք, որ ես չձեզ ասեի, ես չասեի ձեզ, որ սա բռնություն է, գիրք կարդայիք, տենայ որ սա բռնություն է, գլուխ ունենաք, չեք աշխատացրել, ինչ անեմ։ Ուրեմն կինը ինչ պետք է անի, հնարավորինս քիչ մտածի տղամարդ, որ ինչ անի, որ նա չբռնանա, նա չբարկանա, քիչ մտածեք։ Ուրեմն սա հանում եք գլխներիցդ, ձեր միայն մտածմունքը լինի ձեր վերականգնումը, քանի որ դուք արդեն հիվանդացել եք։ Իր հետևանքով շատ հետաքրքիր է, որ այն զույգերը, որ արդեն դիմում են, որ բաժանվեն, կան անվախ կանայք, որ դիմում են, որ բաժանվեն, այդ բռնացողից շատ դժվար է բաժանվելը։ Ինքը հետո լացելու է, ոտերը տնկնի, որ քեզ շատ սիրում է, բան շատ դժվար է։ Բայց այն կինը, որ արդեն գալիս է, հետո գնում են էքսպերտիզա են անում, որ տեսնան հոգեբուժականու, այս կինը ահագին հիվանդություններ է արդեն ձեռք բերած լինում, որ արդեն հնարավոր չի իր մոտ երեխաներին անգամ թողնել։ Մանավանդ եթե ամուսնության ժամանակ հոգեբուժի դիմելա, վերջ սա արդեն կարմիր դրոշ են սարքելու, որ դու հոգեկան հիվանդ ես, երեխեք քո մոտ չեն կարող լինել, բայց այս հոգեկան հիվանդությունը որտեղից է, այս վախերից, տագնապներից, այս անմարդկային վերաբերմունքից։ Ուրեմն առաջի խորհուրդը, որ տրվում է կնոջը, դա մոռանալ իր մտածմունքները, ինչի համար է ինքը այսպիսի մարդ է շատ քիչ հավանականությամբ, որ կարող է փոխվել, իհարկե հավանականություն կան, բոլոր մարդիկ էլ ունակ են փոխվելու, բայց շատ քիչ։ Իմացեք, որ շատ քիչ է հնարավորությունը, որ ինքը կփոխվի, եթե գլուխը աշխատի։ Այս մարդու գլուխը պիտի աշխատի, դե եթե 50 տարի չի աշխատել, քիչ է հավանականությունը, որ 51-ում արդեն կսկսի աշխատել։ Պիտի որ միջև այդ արդեն աշխատած լիներ։ Հասկանար այսքան բանը 2026 թվականին։ Ուրեմն հիմնական ձեր այդ էներգիան, ձեր հնարավորությունները, ազատ ժամանակը տրամադրեք ձեր վերքերի լավանալուն եւ ձեր երեխաների ապահովությունը։ Սա շատ կարևոր է, որ ուրեմն հնարավորինս այդ մտքերը գալու են, ոնց անեք, որ վայ ես ինչ արեցի, որ ինքը այսպես արեց, վայ ես էի մեղավոր, վայ ինքը կարևոր է, ու ինքը դե տղամարդիկ էլ շատ հստակ համոզիչ են ասելու, որ դու դեբիլ ես, ու ամեն առավոտից երեկոյան ասես դու դեբիլ ես, վաղ թե ուշ հավատալու է, որ ինքը դեբիլ է, գեշ է, ունակ չի որևէ լավ գործ անելու։ Դրա համար ամեն առավոտ վեր եք կենում ու ասում եք, որ դուք Աստծո ստեղծագործություն եք, Աստծո կերպարով ստեղծված, մեծ գործեր կան, մեծ աշխատանք կա, առաքելություն ունեք այս աշխարհում կատարելու ու այդ ձեր վերքերը հնարավորինս աղոթելով հզոր աղոթք ունենք Հիսուս Քրիստոս ողորմիր ինձ մեղավորից։ Առավոտից երեկոյան դա ոչ մի բանից մի խոսացեք, առավոտից երեկոյան դա աղոթք անեք, գիրքեր չկարդաք ձեզ հերիքը։ Երկրորդը զարգանալ, հնարավորինս զարգանալ։ Եթե ազատ ժամանակ ունենաք քայլելու, եթե թողում է դուրս գաք քայլեք, դուրս եկեք քայլեք։ Եթե թողում է սպորտով զբաղվեք, գնացեք սպորտով զբաղվեք։ Հնարավորինս քիչ լեզվակռվի մեջ մտեք, որ եթե խոսածում հետո այս տղամարդիկ չեն հարգում այս կնոջը։ Իրանց հետաքրքիր չէ, կինը միտք ունի, ցանկություն ունի, կարծիք ունի, սա ահա որ այն տղամարդիկ անգամ որ այս բռնացողները ուզում են փոխվեն, անգամ որ դա բռնացողը ջանքեր օգտագործի փոխվելու, որ արդեն սկսում է որ բարկությունից տեսնում է որ կինը ինչ որ կարծիք հայտնեց, ցանկություն հայտնեց, միտք ասեց, ավելի շատ են բռնանում։ Վայ, ինչ էր, որտեվ իրանք պատրաստ չեն այդ ամեն ինչի, որ դիմացինը կարող է միտք ունենա, որտեվ իրանք իրանցով է աշխարհը, իրանք են էս իշխողը, հաղթողը, իրանք պատրաստ չեն, որ հավասարի հարաբերությունների պատրաստ չեն։ Օգնողի պատրաստ չեն, իրանց ստրուկ է պետք միայն, շուն է պետք, ստրուկ է պետք, իրանց
Սա դժվար է սա փոխելը։ Մի խոսքով կինը առաջինը հավատա, որ ինքը մեծ առաքելություն ունի, մեծ գործեր ունի անելու։ Հասկանա, որ այս փորձությունները մենակ աճի համար են, որ աճելու տեղ ունենք, հոգեվոր համբերատարություն է բերելու, ուշադրություն ավելի շատ երեխաների, որ ապահով լինեն, հնարավորինս երեխաների վրա չանդրադառնա այդ խնդիրը։ Հասկանաք, որ դուք չեք մեղավոր, որ այս մարդու խնդիրն է սա, միանշանակ այդ մարդու խնդիրն է։ Օրագիր վարեք, որովհետև ձեզ անդադ համոզելու է, որ դուք եք մեղավոր, ինքը ոչ մի բան չարես, դու քեզ հոգեկան հիվանդ ես, բռնկվեցիր, ինչ-որ բաներ, դուք գրեք, որ այս սենց, որովհետև մի քանի օր հետո կարդաք, տեսնեք, որ դուք հոգեկան հիվանդ չեք, ինչ-որ բան եղել է, որ դուք այսպիսի կեցվածք եք դրսևորել։ Հնարավորինս զարգանա կինը իր ֆիզիկական կլինի, սպորտը կլինի, միտքը, գիրք կարդալը, թե բռնացողին է լավ, թե ընկինը ում բռնանում են։ Բռնացողների համար էլ, եթե իրանք որոշեն, որ փոխվեն, լավ է լինելու ձեր կյանքը։ Էքսպերտները ասում են, որ այդ լավ լինելը դա առաջի 2-3 տարին լավ չի լինում։ Քանի որ նորից եմ ասում, ինքը տեսնել է, որ կինը լեզու ունի, խոսք ունի, միտք ունի, մարդ է, զարմանալու է, նորից է ուզելու, որ ինքը ճնշի հանկարծ, որովհետև եթե կողքը մարդ է, ինքը արդեն ահագին պատասխանատվություններ ունի, ասելա տեր եմ, ոչ թե բռնատեր եմ, այ տեր եմ։ Տերը նշանակում է այս երջանկացնես այս մարդուն, այս կողքիդ մարդուն առավոտից իրիկում մտածես ոնց անես, որ կողքիներդ երջանիկ լինեն, կինը կլինի, երեխան կլինի, ոչ թե բռնանաս, իշխես։ Շրջապատը ինչով կարող է այս իրավիճակը փոխել դաստիարակությամբ, տղաներին դաստիարակելով, տղաներին ոչ թե ասել, որ սա իր է, ցույց տան, որ սա իր է, ստրուկ է, ճնշել կարելի է, նվաստացնել, եթե դպրոցի տնօրեններ կլինեն, որ կուզեն գամ դպրոցներում դասախոսություն կարդամ այս ընտանեկան բռնության մասին, ինչ թեմայից կուզեք, ամբողջ գործս կթողեմ, կգամ այդ երեխաների համար դասախոսություն կկարդամ։ Սա փոքրուց պիտի սկսենք այս երեխաներին դաստիարակել, հարգել կնոջը։ Չկա այս բան, այս երկրում չկա այդպիսի բան։ Կարևոր է շատ։ Շրջապատը պիտի քննադատի բռնացողին։ Մեր մոտ ինչ է լինում, հիմա իմ աուդիտորիայի լսարանի 50%-ից ավելը կիսուրներ են։ 50 տարեկանից բարձր կանայք են։ Հիմա ամենակիչը 1000 կին ասել է, որ իր տղան քիչ է ծեծում իր հարսին։ Եթե դուք դրանցից եք, վայ եկել է մեզ տարել է, մենք հույս չկա, որ մենք կաճենք, կզարգանանք մեր օրոք, կարող է մեր երեխաների թորների օրոք ինչ-որ մի լույս բացվի, ամերիկացիները գան մեզ գրավեն, դեմոկրատիա բերեն, թուրքերի միջոցով, որ ասեն դեբիլ, այդպես բաներ չեն անում, դա դեբիլություն է, դա թուլություն է, դա թույլ մարդու վարքագիծ է, մեր օրոք չենք թողելու, որ իրանք գան մեզ սովորացնեն, քանի որ մենք գիրք կարդացողներ շատ ունենք։ Որ վաղուց են գիրք կարդում, նորաձև չի, իրանք շուտ միշտ գիրք են կարդացել, ինչ ծնվել են գիրք են կարդացել։ Շատ լուրջ թեմա է։ Շրջապատը, շրջապատում մենք ունենք շրջապատում մարդիկ, ովքեր այդ բռնության մեջ եղել են, ունենք ես 2 ընտանիք, որ հաստատ գիտեմ, դեռ գլուխս չէր հասկանում, որ սա բռնություն է։ Ուրեմն մի կին շփվում էի հետը, որ ծեծում է, մի օր էլ եկավ, ասեց, որ բաժանվում եմ։ Ոյ դե զարմացավ, ոնց ես բաժանվում, դե որ արդեն ոդկը ջարդել էր։ Ասեցի էլ չեմ կարա դիմա։ Երեխեքին թողում է փախնում է Ամերիկա։ Հետո իրան ասում են, լսի ամուսին տամուսն անում, վայ ասում է, առավոտից իրիկուն իր համար աղոթում եմ, թող 5 կին առնի, 10 կին առնի, ինձ մոռանա։ Իհարկե երեխաների հետ այդ կինը երեխաների որ թողում գնում այն ինչ հարաբերություններ կլինեն երեխաների հետ հետագայում։ Բայց մարդու ջանը կարևոր է։ Կան կանայք, ովքեր վերադառնում են, այլ թողում գնում են, հետո վերադառնում են։ Ու շրջապատը սկսում է, որ դու ես մեղավոր, դու դեբիլ ես, գնացիր։ Այս շրջապատի կեցվածքը նույն բանն է անում, ինչպես ինչ անում է իր բռնացող ամուսինը, որ այդ նույն բանն է անում, որ ես կարամ քեզ ասեմ դու ինչ պիտի անես։ Այն մարդը այդ կնոջը ոչ մի բան պետք չի ասել, իսկ ինքը արդեն այդ ճանապարհը անցել է։ Ինքը ձեզանից 1000 անգամ լավ գիտի ինչ անի, որ այս մարդը իրան լավ պահի։ Գնում են հոգեբանի մոտ, ընտանիքով իբր թե, բուժվել ես հոգեբան էլի կնոջը ասում է դու սենց պիտի անես, սենց պիտի։
Այս կինը շատ լավ գիտի ինչ ինքը պետք է անի, որ այս մարդը չբարկանա, ամեն ինչ փորձել է ու չի ստացվել իր մոտ։ Այս կնոջը ուղղակի լսել է պետք։ Այս կինը պիտի շփվի միայն այն մարդկանց, ովքեր հոգատար են, լսող են, հասկացող են, այսքան բան գիտեն։ Ոչ թե ասում են, չէ, դու սխալ ես, այ չէ, դու պիտի թողես գնաս իրան, վայ, բաժանվի։ Այս կինը ինչի չի բաժանվում։ Շատ պատճառներ կան այս կինը ինչի չի բաժանվում։ Կինը, որպեսզի բաժանվի, ինքը պիտի տեղ ունենա գնալու, ֆինանսներ պիտի ունենա գնալու, հույս պիտի ունենա, որ ինքը կարա ֆինանս աշխատել։ Այս մարդուն առավոտից իրիկուն ասում են, որ դու ոչ մի բանի պիտանի չես։ Դու մարդ չես, ընդհանրապես մարդ չես, սխալմունք ես այս երկրագնդի վրա։ Այս մարդը ոնց կարա ուժ գտնի, գնա բաժանվի եւ այլն, ովքեր բաժանվել են, փրկվել են իհարկե։ Նորից եմ ասում, սա չեմ ասում, որպեսզի ընտանիքներ քանդեն։ Տղամարդը ինչու է բռնանում, պատճառներից մեկը նա է, որ համոզված է, որ կինը չի կարա գնա, առանց իրա չի կարա ապրի։ Այն կինը, որ կարողանում է ինքը իրեն համոզել, որ կարա առանց այս տղամարդու ապրի։ Այդ տղամարդուն համոզի, որ կարա առանց իր ապրի։ Մեծ է հավանականությունը, որ այս տղամարդը կփոխվի, այդ բռնությունը կքչանա կամ կվերանա։ Շատ բարդ թեմա է, շատ բարդ թեմա է, երկիրը մեր տանում է դեպի անդունդը։ Բոլորիս աշխատանքն է ընտանեկան բռնության դեմ պայքարը։ Հաշվարկեք, տեսնակ հովա, բժիշկներ կան, գալիս են, ոնց եմ անենք ընտանիքում բռնություն կա, թե չէ։ Առաջին եթե կինը շատ գանգատներ ունի, բռնությունը անպայման պիտի բռնության տեստը կատարենք, տեստի հարցերը կդնեն վերևում անպայման, սա շատ կարևոր է, որ անգամ ինքներդ այդ տեստը հարցրեք։ Այն կինը, որ չի հասկանում ինքը բռնություն ունի, թե չէ, եթե դուք վախենում եք ձեր տանը արդեն ընտանեկան բռնություն կա։ Միայն դուք կարաք որոշեք ձեր հանդեպ հարգալից է այդ մարդը վերաբերվում, թե ոչ մի հոգեբան դա չի կարա ձեզ բացատրի, ոչ մի լավ ընկերուհի, ոչ մի լավ մամա չի կարա ձեզ ասի, ձեր ամուսինը ձեզ հարգում է, թե չէ, դուք եք միայն որոշում, այդ ամուսինը ձեզ հարգում է, թե չէ։ Հարգանքը շատ կարևոր է ընտանիք կազմելու։ Շատ ժամանակ մարդիկ ասում են սիրում ենք իրար հետ ամուսնանում ենք, այդ նախնական շրջանում պիտի շատ ուշադիր լինեք, ինքը հարգում է ձեր կարծիքը, թե չէ։ Նախընտրում է ձեր ուզած երաժշտություն լսել, ձեր բաները թե տանում է դեպի իր նախասիրությունները։ Հարգանքը շատ կարևոր է ընտանիք կազմելու աշխատանքներում։ Ուրեմն մեզ շրջապատից ինչ է պահանջվում, որ սրա մասին խոսենք, դատապարտենք, որ սա թույլացնում է մեր երկիրը։ Թույլ տղամարդը մեզ պետք չի, թույլ տղամարդու կողքը առավել եւս թույլ կինա։ Այդ ընտանիքից ծնված երեխաները մեծացած ինչ պիտի լինեն, ինչ պիտի տա այս երկրին այս ընտանիքը։ Ոչ մի բան, եթե համատարած ամանամանցա։ Կոնֆուցիուսը ասել է, եթե դու բարկացար, ուրեմն քեզ հաղթեցին։ Սա ուժեղ տղամարդու եւ կանանց եւ ուժեղ ինձ համար էլ է սա սկզբում, եթե ես բարկացա, ուրեմն ինձ հաղթեցին, սա ինձ համար շատ կարևոր է, եթե տղամարդը որ ուզում է ուժեղանա, ոչ թե ձևական ուժեղանա, լավ մեքենայով բան, կուզեմ սա մեզ համար բան լինի, առաջադրանք լինի, փորձենք հագուստ չփոխել, մեքենա չփոխել, մենք մեզանով արժեք ներկայացնենք, մենք մեր խոսքով, մեր կեցվածքով, ոչ թե մեզ հագուստը գեղեցկացնի, ուտելիքները այդ գնաց, մեքենաները, շենքերը 2-3 հարկանի, ինքներս մենք արժեք ներկայացնենք, քայլենք ու տեսնեն ու ասեն, «Էսա արժեք է»։ Այդ ժամանակ մենք երկիր կունենանք, ազգ կունենանք, մնացած դեպքերում մեզ կտանեն կքշեն եղերին կարող է երանի տանք։ Երևի ասեցի ճգնավորների մասին, որ այս ճգնավորները կարողացել են միայն Աստծո երջանկանալ։ Մենք այս բոլոր աշխարհում չենք կարողանում երջանկանալ, սա մի պատիժ է։ Հուսամ օգտակար է այս տեսահոլովակը, մեծ հույսերով կհանդիպենք նորից, բարի օր բոլորիդ։